Նաև Սանկտ Պետերբուրգի պայմանավորվածությունները, որովհետև իսկապես կա այդ խնդիրը, դա անհերքելի է, այնպես չէ, որ դա օրակարգից անհայտացել է, բայց օրակարգ չի բերվել, որովհետև Թվացյալ և Ադրբեջան և Հայաստանը կեսքայն ետ են գնացել իրենց ուրեմն նախկին կարծատիր խորոշումներից, եթե Ադրբեջանը պնդում էր, որ առանց դեօկուպացիայի ուրեմն առարկայական բանակցությունների մասին խոսել իմաստ չունի, այժմ նա դա չի ասում, եթե Հայաստանը ասում էր, որ առանց Վիեննայի պայմանավորվածությունների բանակցություններ սկսվել չեն կարող, այժմ Հայաստանը դա չի ասում։ Մի խոսքով կարելի է արձանագրել, որ ուղղակի համանախագահող երկրները որպես բանակցությունների միջնորդ և բանակցությունները դյուրինացնող կողմ, թեև օրակարգից հանել են երկու կողմերի համառությունը պայմանավորող այդ օրակարգերը, լավ է թե վատ են, մենք սրա մասին կարող ենք խոսել պատասխանի ընթացքում, բայց փաստը դա է։ Հետևաբար ինչ է տեղի ունենում այժմ այս իրավիճակում, երբ ուղղակի նախկին օրակարգերը մի պահ սեղանից հեռացվել են Վիեննայի կամ Սանկտ Պետերբուրգի, այժմ ուղղակի կարելի է անվանել և նախարարական մակարդակով և երկրի ղեկավարների մակարդակով տեղի ունենում կոնտակտների վերականգնում և հաստատում։ Բանակցային տեսության էլեմենտար այդ բենային ճշմարտությունը, որ առաջին հերթին պետք է այո բանակցային միջավայր ձևավորվի և նաև հաղորդակցական ուղիներ հաստատվեն։ Շատերն են քննադատում Նիկոլ Փաշինյանին, օրինակ Ալիևի հասցեին դրականորեն արտահայտվելու համար, բայց նորից են պիտի նորից շեշտեն զուզուտ բանակցային տեսության առումով, սա չափազանց կարևոր, եկեք հիշենք Սերժ Սարգսյանի շրջանում պրոցեսը ուր էր հասել, ուղղակի արդեն անձնական մակարդակով կար փոխադարձ ատելություն, երկու կողմերի շրջապատներ ամենավերջին բառերն էին ասում, ուրեմն բանակցող մյուս կողմի հասցեին, և նման պայմաններում հավատացեք բանակցություններ տեղի ունենալ չեն կարող, եթե երկու երկրների ղեկավարը տվյալ պարագայում առավել արտնարու են Ալիևի ելույթները, որը Հայաստանի իշխանություններին բառացիորեն անվանում էր կրիմինալ ուրեմն ռեժիմ։ Հետևաբար այս կտրվածքով ես կարծում եմ առայժմ տեղի ունենում հռետորաբանության շտկման խնդիրներ, որոնք արդեն իսկ կարմիր գիծը հատել էին մինչ Թավշյա հեղափոխության շրջանը, տեղի ունենում բանակցությունների բազում դետալների հետ կապված ուրեմն հարցերի համաձայնեցում, այո, իրավացի են Զորաբ Մնացականը և Էլվար Մամեդյանը չեն կարող 4 ժամ հեքիաթներ պատմել միմյանց, բայց հավատացեք, բանակցային պրոցեսը միայն և միայն չի ավարտվում կոնկրետ բանակցության առարկային, այն է Ղարաբաղյան հակամարտությանը վերաբերող ուրեմն դետալների քննարկման, ի վերջո բանակցության նորմալ մթնոլորտի ապահովումը, երբ երկու կողմի ղեկավարները սեփական հասարակությունների առջև չեն անում մեկ այլ հայտարարություն, իսկ բանակցային սեղանի շուրջ խոսում մեկ այլ բանի մասին, ինչը տեղի ունեցել նախորդած տասնամյակների ընթացքում, այս կարգի խնդիրների շտկման և դրան շուրջ համաձայնությունների ձևավորման և նոր գործընթացի մեթոդաբանության շուրջ բանավորվածքների հարց կա։